Գրիգի Նաղակյան ավարտում է 2019 թվականը, հետ հայացք եք որ գցում, ինչպիսի տարի էր և որքանով իրականացան վարչապետ Նիկոլ Փաշինյանի տված խոստումները։ Ամոթալի տարի էր, որ շտապում եմ ավարտել 2019 թվականը, վարչապետ աշխատողանձի որևէ խոստումը չի իրականացել, եթե երկրում կենսաթոշակառուն այսօր փողոցում գումար է մորում, որպեսզի մի կտոր հաց առնի, սա նշանակում է երկրում ոչինչ չի փոխվել։ Եվ մաղթում եմ, ակնկալիք սայն է, մաղթում եմ, որ 2020 թվականին գոնե կարողանանք համախմբվել բոլորով, մերժել, հնարավորինս շուտ, հնարավորինս սեղ ժամկետում հեռացնել այս ապազգային իշխանությանը, որ կառավարություն է կոչվում պարոն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, հեռացնենք նրանց և երկրում բարոյահոգեբանական մթնոլորտը մաքրենք։ Կեղտոտ, ամոթալի բարոյահոգեբանական մթնոլորտում ենք այսօր ապրում, որը խայտառակություն է մեր երկրի համար։ Հայաստանի Հանրապետությունում պետք է տիրի համերաշխության, սիրո և համագործակցության մթնոլորտը։ Մենք ունենք արտաքին ահռելի մարտահրավերներ, ահռելի վտանգներ իրենց մեջ պարունակող մարտահրավերներ, որոնք ենթադրում են և ակնկալում են բոլորիս համախմբվածությունը։ 2020 թվականից ակնկալում եմ, որ բոլորս համախմբվենք և միախմբված հեռացնենք այս ապազգային կառավարությանը և բերենք, ստեղծենք այն կառավարությունը, յուրաքանչյուրս հույսը մեր վրա դնելով, ոչ թե ապավինելով որևէ անձի, այլ յուրաքանչյուրս հույսը մեր վրա դնելով ստեղծենք այն կառավարությունը, որը իրականում կաշխատի հանուն երկրի բարօրության, հանուն նրա, որ մեր սահմաններից այլևս մենք դիակներ չբերենք, հանուն նրա, որ մեր երկրում ուսուցիչը, բժիշկը, շինարարը, գիտնականը, արվեստագետը լինեն հարգված, գնահատվեն ըստ արժանապատվույնս և պաշտոնյաները, որոնք բարձրաստիճան պաշտոնատար անձինք են, ոչ միայն մտածեն իրենց և իրենց հետ քայլարածների բարեկեցության ապահովության վերաբերյալ, այլ մտածեն երկրում բարոյահոգեբանական առողջ մթնոլորտի ստեղծման համար և պատասխանատվություն կարողանան գրել երկրում տիրող իրավիճակի համար։ Տիկին Նաղակյան, դա նոր կառավարության ձևավորումը կամ այսպես այս իշխանության հեռացումը ո՞նց եք պատկերացնում, եթե վերջին սոցհարցումները ցույց են տալիս, որ այդուհանդերձ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 60%-ից ավել վստահություն ունի։ Ես չեմ հավատում սոցհարցումներին, որովհետև ինքս ամեն օր երթևեկում եմ հանրային տրանսպորտով, ամեն օր շփվում եմ տարբեր մարդկանց հետ, ովքեր դժգոհ են, որ այսպես են անում այսօր գործող իշխանությունից, ուղղակի զզվանքի մթնոլորտ է, ներողություն եմ խնդրում այս բառը արտաբերելու համար, բոլորը զզվում են այսօր գործող իշխանությունից։ Այդ հարցմանը միգուցե մասնակցել են այն ֆեյքերը, ովքեր իրենց թույլ են տալիս իրենց էջերում օգտատել, որպես էջերում տեղադրել տարեց կանանց նկարներ, երիտասարդ աղջիկների նկարներ և հայ հոյախառն ամենատգեղ արտահայտությունները գրել և հետո այդ ձեռքերով գնալ, ճաշ պատրաստել և մատուցել իրենց ընտանիքի անդամներին։ Միգուցե այդ մի քանի ֆեյքը, որոնք են այսօր գործող իշխանության ներկայացուցիչները։ Իսկ այլևս, որ այսօր վարչապետ աշխատող անձի վարկանիշը լավ ընկած է, շատ լավ ընկած է, բոլորի աչքերը բացված են, սրա համար ես ճիշտ ասած ուրախ եմ, որովհետև նախկինում բոլորը ասում էին, կարևորը Նիկոլը լավ լինի, թե կուզ ինքնաթիռ առնի, երկու հատ բրոնեպատ մեքենա առնի, գնա կառավարական առանձնատանը ապրի, ահռելի գումարները մսխի, երկու ընտանիքով ապրեն, զատո Նիկոլը լավ է ապրում։ Ոչ, հիմա այդ մթնոլորտը վերացել է, քանի որ քաղաքացին բացում է իր սառնարանը, այնտեղ դատարկ է, քանի որ քաղաքացին գնում է կենսաթոշակը ստանում է, վճարում է կոմունալները, գալիս է ապտեկայից իր ճնշման դեղերը առնում է և հասկանում է, որ մի ամբողջ ամիս ինքը ստիպված գումար են ուրալում։ Այնպես որ շատ մոտ է ժամանակահատվածը, որ պարոն Նիկոլը հեռանալու է և 2020 թվականում մենք բոլորս լինելու ենք համախմբված և ստեղծելու ենք մեր երազի հայրենիքը, որտեղ մեր երեխաները ապրելու են, սովորելու են, ոչ թե վայրահաչելու են ասֆալտներին, թավալագլոր են գալու, ստեղծելու ենք մշակույթ, որտեղ
պետք է գնահատվի իրականում մշակույթը, ոչ թե գիտությունների ազգային ակադեմիաները պետք է փակվեն, այլ դրանք պետք է ավելանան, պետք է գիտնականները կարևորվեն եւ գնահատվեն, պետք է նրանց աշխատավարձը բարձրացվի, ոչ թե նախարարների աշխատավարձը։ Մի խոսքով, շատ անելիքներ ունենք, ակնկալիքներ եւ սպասումները շատ են, սակայն այս սպասումները պետք է իրականացնենք յուրաքանչյուրս մեկ քայլ կատարելով։ Այնպես որ մաղթում եմ, որ 2020 թվականին բոլորս լինենք համարձակ եւ իրականում, ոչ թե խոսքերով, այլ գործնական։